ծովի պատերազմում Գևորգն է հիմա երաժշտում է իր ընկերների մոտ եւ հարթ հասարակ բոլորն են եղբայրները եղել բացի իմ եղբորից ես ունեցել եմ իրենց հետ ուղի անցած ընկերներ Մարկուսյան ընկերներ եւ բացի եղբոր կորստից կորցրել եմ իմ հայրենիքը իմ հայրենի քաղաքը որտեղ իմ տարիների 20 տարիներն եմ անցկացրել եւ իմ 20 տարիները այսօր առողջինչ է դարձել իմ եղբայրը պաշտպանելով մեր քաղաքը նրա գործն է նրա սուրբ պարտքն է դարձավ առողջինչ եւ հիմա այսօր ներկա իշխանություն ասեմ չգիտեմ ինչ ասեմ փորձում են բոլորի հիշատակը փորձել բարձրաձայնելով որ նրանց հիշատակի արդյունք կազմակերպում են ուդագեղ տոնախմբություն իհարկե կարող էին կազմակերպել ինչ ուզում էին բայց առանց թողը անեին դա բայց ոչ զոհվածների հիշատակը շահարկելով շահարկել չէ բղծելով իրենք ծիծաղում են մեր վրա իրենք այդ շիրիմների վրա այն շիրի մնացած տղաների հիշատակը ծավրում են անարգում են արդեն որ երրորդ անգամ բղծում են դա անթույլատրելի է եւ մենք բոլորս պիտի մեր բողոքի ձայնը բարձրացնենք որ ես ոչ միայն որպես Գևորգի քույր այլ որպես Տաթև պարտավոր եմ լինել զոհված տղաների ծնողների կողքին եւ իմ ընկերներին որդորել որ իրենք էլ ներկա լինեն իրենք էլ իրենց բողոքի ձայնը բարձրացնեն այդ տղաները կյանքից թան ոչինչ չեն ունեցել բոլորը տեսել կյանքից թան բաներ ունեն Անկախության օրը նախ պետք է ես ճիշտ ասած մասնակետ չեմ որ ես ինքս ասեմ ունեն մասնակետներ եւ պետք է արվել պատշաճ ամեն հանգամանք հաշվի առնելով լուր համեստ Եկեք այդ Երրաբլուրում մենք ասելիք չունենք ոչ մեկս նույնիսկ ես որ գնում եմ այնտեղ եղբայր ունեմ ես այդ տղաներին ավարտեմ ես այդ տղաներին ասելու բան չունեմ եկեք Երրաբլուրը հանգիստ եւ լուր թողենք այնտեղ չպիտի գնանք միջոցառումներ անցկացնենք որովհետեւ իրենց արած գործը դեռևս կիսատ է մնացել եւ առողջինչ է դարձել Նիկոլ Փաշինյանը ներողություն խնդրեց գունագեղ բարի համար արդյոք սա Այսինքն Նիկոլ Փաշինյանը հերթական սովորական անձ չէ, Նիկոլ Փաշինյանը Տաթև չէ, Նիկոլ Փաշինյանը ձեր անունը ինչպես է, սովորական լրագրող չէ, Նիկոլ Փաշինյանը երկրի ղեկավարն է, ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, ինչպես կարելի է ամեն անգամ մի բան ներեգություն ուրիշ ձև չեմ կարող ասել, դուրս տալ եւ ապա ներեգություն խնդրել, այսինքն գունագեղ տոնախմբությամբ հարգել զոհվածների հիշատակը եւ ապա ասել, որ սխալվել է Դա նորմալ է համարում, դուք ձեզանից ցանկացած եք։ Ինչ քայլեր եք պատրաստվում անել, հա, տեսնում ենք, որ բավական քիչ թվով մարդիկ են հավաքվել։ Պատրաստվում ենք շարունակաբար մեր բողոքի ձայնը բարձրացնել, տեղեկացնել, որ մենք վաղվանից սկսելու ենք նաև ավելի մեծամասշտաբ ակցիաներ անել, հավաքել ժողովրդի մտահոգ մասային, ովքեր որ կփորձեն կանգնել մեր կողքը, բոլորի տեղեկացնում են, որ վաղվա ժամը 3-ին Շարլ Ազնավուրի հրապարակից մեկնարկելու է մեր միջոցառումները, մեր բողոքի ակցիաները, նախնական, այսպես ասած, ծրագիրը լինելու է դեմ 21-ի տոնախմբությանը։ Արյան վրա տոնախմբությանը անգերեզման տղաներ ունենք դրա մասին մտածեք իրենց հոգիները դեռ տեղ չեն գտել երկնքում դու գունավոր գունագեղ միջոցառումներ եք անում լավ եթե ներողություն եք խնդրել սա ի՞նչ է դուք նկարել եք այսօր ի՞նչ է սա սա տոնախմբություն չէ ի՞նչ են անում իրենք կարելի է մի քիչ հարգանք ունենալ Երբ որ խրանմատուկ կանգնած էր տղաներ են կանգնած հիմա իրանք գիտեն որ կյանքն են իրենց տալու ու չեն խնայել այդ կյանքը Իսկ մենք ինչ ենք անում ինչ են անում մեր երկրում մեր հրապարակի կենտրոնում ի միջայլոց երևի տեղեկացված եք որ թուրքական ֆուրերն են սպասակ